Եթեմայի շուրջ ավելի մանրամասն կզրուցեմ ազգային օրակարգ կուսակցության խորհրդի նախագահ Արա Հակոբյանի հետ, բարև ձեզ, պարոն Հակոբյան։ Փաստորեն Լավրովը սուտ է խոսում ըստ մեր պաշտոնյաների։ Վերջի 2 օրվա ընթացքում շատ կարևոր նշանակություն ունեցող եւ նաեւ խիստ հակասական տեղեկատվություն ստացանք Արցախյան հակամարտության շուրջ ընթացող բանակցությունների վերաբերյալ։ Եվ հատկանշական է, որ հերթական անգամ արդեն մեր համար սովորական է դարձել, մենք այդ տեղեկատվությունը ստացանք ոչ թե հայկական ներկայացուցիչների կողմից, ենթադրենք վարչապետի կամ արտաքին գործերի նախարարի, այլ ստացանք գործընթացին մասնակից երկրներից մեկի ներկայացուցիչի կողմից, տվյալ դեպքում Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Լավրովի կողմից կոնֆերանսի ժամանակ Համենայն դեպս մենք դե տեղեկատվությունը ստացանք։ Հիմա ինչա ասում Լավրովը։ Արեք դրան անդրադառնանք, որտեղ դա խիստ կարևոր է, ինչպես եւ ասեցի։ Լավրովը ասում է հետեւյալը, որ կա փաստաթուղթ սեղանին, եւ այդ փաստաթղթի սկզբունքները համաձայնեցված են դեռևս 1 տարի առաջ, եւ փաստաթուղթը փուլային հանգուցալուծման վերաբերյալ է եւ շարունակելով միտքը ասում է առաջի քայլի մասին, երկրորդ եւ երրորդ քայլերի մասին ընդհանրապես չէ խոսում, չէ անդրադառնում դրան, ասում է ամենակարևորը առաջի քայլն է եւ այդ առաջի քայլը անելով է մնացածը նախապայմանավորված եւ առաջի քայլը ասում է հետեւյալը, որ Լեռնային Ղարաբաղի շուրջ տարածքների մի մասը պետք է վերադարձվի Ադրբեջանին եւ դրան զուգահեռ կոմունիկացիոն ուղիները բացվեն, սա է ասում Լավրովը։ Հիմա մեր կողմի արձագանքը, մասնավորապես արտաքին գործերի նախարարի արձագանքը, գիտեք, շփոթվածի իմ կարծիքով արձագանք էր, եւ այդ արձագանքի մեջ փորձ արվեց որոշակիորեն աճ պարարել եղած Բայց տոնայնությունը խիստ է, մենք Զորապ Նացականյանի հատված լսեցինք ելույթից, երբ ասում էր, որ հայկական կողմը չի եղել եւ չկա նման խնդիր։ Գիտեք, տոնայնությունը սկզբից տոնայնությունը, ինչպես եւ ասեցի, շփոթվածի կարկամողի անգամ տոնայնություններ, հետո փորձեց խստություն մտցնել, դա եմ ասում, աճպարարել, բայց այնքան էլ լավ չստացվեց, ինչի, որովհետեւ սկսենք նրանից, որ Արցախի տարածքները, Արցախի հանրապետության տարածքները, դրանք անվտանգության գոտի չեն։ Նրանք կարող են ունենալ անվտանգության գոտի նաև նշան, բայց դա մեր հայրենիքն է։ Եվ մեր հայրենիքի որևէ երկրամասի մասին սակարկելը դա արդեն ապազգային է։ Սկսենք դրանից։ Եվ այդ տեսակետից փորձելով ասել, որ տարածքներ անվտանգության գոտի, իսկ անվտանգությունը վտանգ, ես իր բառերն եմ կրկնում, վտանգվելու պարագայում միայն մենք զիջում չենք անի, իսկ հակառակ դեպքում, այսինքն երաշխիքների պարագայում այդ անվտանգության գոտու մասով, այսինքն նույնն է տարածքների մասով։ Մենք զիջում պատրաստ ենք անել, թե չէ։ Ինստիտուցիոնալ հիշողությունն է, որ ընդհանրապես բանակցություններին ուղեկցում է, հա, դու չես կարող գալ այսօր վարչապետ ընտրված օրը ամբողջացրած գնալ Արցախ Ստեփանակերտում հայտարարել, որ քան որ Արցախում ինձ չեն ընտրել, ես չեմ ներկայացնում Արցախին եւ այլն։ Այսինքն ԵԱՀԿ միջնորդ եռյակը, որը կարող է փաստաթղթերի մի ամբողջ տրցակ դնել սեղանին եւ ասել, որ տեսեք ձեր իրավանախորդները բանակցել այս խնդիրների շուրջ, ինչի մասին նաեւ արտգործնախարարը հուշեց 2014-16 թվականներին այս եւ ասեց ինչ, այսինքն ես համաձայն եմ դեր հետ, որ բանակցային եւ ցանկացած գործընթաց ինստիտուցիոնալ հիշողությունը եւ ինստիտուցիոնալ կարողությունը, եթե կուզեք, խիստ կարևոր է, հա, բայց մյուս կողմից նույն Զորապ Նացականյանը շեշտեց, որ 2014-ին եւ 16-ին այդ փաստաթղթերը հայկական կողմերից մերժվել են, այսինքն դա նշանակում որ այդ թվում ձեր ասած ինստիտուցիոնալ հիշողության տեսակետից մերժված փաստաթղթի մասին է խոսքը։ Եթե ենք դառնում 97 թվին, ինչպես ձեր հաղորդման ընթացքում ասվեց, եւ եթե մենք փուլայինի մասին ենք խոսում, դա ոչ ինստիտուցիոնալ հիշողության հետ եւ որևէ այլ բանի հետ կապ չունի, դա կապ ունի նրա հետ, որ հայկական կողմը, տվյալ դեպքում հայաստանյան կողմը, այսպես ձևակերպեմ, այս բանակցությունները տանուլ է տալիս։ Այսինքն հաղթանակած կողմը զիջում է իր հաղթանակի պտուղները, որը չի կարելի թույլ տալ։ Պարոն Հակոբյան, դուք որպես փորձառու նաև քաղաքական գործիչ, չեք կարծում, որ ընդհանրապես բանակցային process-ը խաղ է, որը ենթադրում է նաև մակընթացություն։ Այսինքն դու չես կարող խիստ տոնայնությամբ միջազգային ասպարեզ դուրս գալ, ինչ որ էքստրեմալ թվացող պահանջներ ներկայացնել,
ազգայնական դիրքերից հանդես գալ, որպեսի ներքին լսարանի պահանջները բավարարես, այնպես ինչպես անում է Ադրբեջանը։ Հիմա տեսեք, դուք ասեցիք մի բան, որ ընդհանուր ճշմարտություն է, բայց մյուս կողմից պետք է քո դիրքորոշումները լինեն հստակ, հիմնավորված։ Եվ քո դիրքորոշումները պետք է ելնեն այն իրողությունից, որ առկա է։ Իսկ ինչ իրողություն մենք ունենք առկա։ Որն է Երևանի պաշտոնական դիրքորոշումը։ Արցախի հանրապետություն։ Մենք ունենք Արցախի չճանաչված, հա, միջազգայինորեն չճանաչված, բայց Արցախի հանրապետություն ունենք, որը ինստիտուցիոնալ կայացած պետություն է եւ անկախ պետականություն է։ Այսինքն մեր խնդիրն է եւ այս ինչ որ ես ասում եմ, իմիջիալից ես ուզում եմ անպայման սա շեշտել, այսօր ազգային օրակարգ կուսակցության խորհուրդը հերթական Արցախի հետ կապված հայտարարություններ է արել, որտեղ այն ինչ որ ես հիմա կասեմ արտահայտված է։ Այսինքն մենք ունենք Արցախի հանրապետություն եւ Արցախի հանրապետության անկախությունը պետք է դառնա ճանաչման առարկա։ Այսինքն անդրադառնալ նորից ինքնորոշման իրավունքին, երբ որ այդ ինքնորոշման իրավունքը մի քանի անգամ, այդ թվում պատերազմով, հա, մենք Պատերազմով, հանրաքվեներով եւ պատերազմի արդյունքով մենք մեր ինքնորոշման իրավունքը իրացրել ենք եւ ձևավորել ենք Արցախի հանրապետություն, անկախ հանրապետություն։ Պապա խնդիր պետք է դրվի Արցախի հանրապետության ճանաչումը, որպես այդպես չէին։ Այսինքն ներողություն, նախկին բոլոր իշխանություններն էլ փորձել են բազմիցս Արցախը վերադարձնել բանակցային սեղան։ Հիմա կարծեք իշխանությունում ձեզ կասեն, ոչ իշխանական դաշտում գործել եւ նման հայտարարություններ անել շատ ռոմանտիկ է հնչում։ Այսինքն մարդիկ, որոնք ներողություն, խաղի մեջ չեն, process-ի մեջ չեն, լավ պատկերացումներ ունեն ամեն ինչի մասին, հենց գալիս են իշխանություն, տեսնում են իր դրվածքը լրիվ ուրիշ է եւ բանաձևերը փոխվում են խաղի։ Տեսեք, խնդիրը հետեւյալն է, ես չեմ ուզում որևէ նախկին կամ արկա իշխանության հետ համեմատություններ անել։ Ես ուզում եմ մեր մոտեցումները լինեն հստակ։ Եվ հայության մեջ ընդհանուր առմամբ եւ չկա որևէ մեկը, ինձնից եւ ձեզնից սկսած, որոնք այս գործընթացի մեջ չեն, որովհետեւ այս ամենը վերաբերվում է մեզ։ Մեր առօրյային, ոչ միայն մեր ապագային, մեր ընդհանուր հայկական ապագային եւ Հայաստանի Հանրապետության համատեքստում եւ Արցախի Հանրապետության համատեքստում եւ ընդհանուր Հայաստանի համատեքստում, այնպես որ մենք բոլորս խաղի մեջ ենք եւ մեզ բոլորիս է դա վերաբերում, մեր գիտակցությունը, այսինքն տվյալ դեպքում մեր կուսակցության հայտարարության համատեքստում հենց դա է, որ սա վերաբերվում է բոլորիս։ Հայկական շարունակականություն։ Այո, սա վերաբերվում է բոլորիս եւ այս պարագայում մենք պետք է հստակ դիրքորոշում ունենանք, որովհետեւ այսօր Երևանի դիրքորոշումը։ Երևանի դիրքորոշումը, եթե ելնենք նրանից ինչ որ ասում է Լավրովը, մի բան է, եթե ելնենք նրանից ինչ որ ասում է մնացակայինը անհասկանալի է, անորոշանորից, որտեղ ինքը ասում է մենք առանձին գործոնների մասին ենք քննարկում կամ մասերի, դետալների կարևոր չի, բառը, բայց բովանդակային գործ Եվ դրա համար ասում, քանի որ այդ գործոնների այն փաստաթուղթը դրված չի, այսինքն Կազանյան կոչեցալ փաստաթուղթ, եթե դու գործոնների շուրջ ինչ-որ բան եք համաձայնվել եւ եղած Կազանյան փաստաթուղթում ինչ-որ բաներ ա փոխվել, ապա պաշտոնապես դու ճիշտ ես ասում, որ նույնը չի, բայց ընդհանուր առմամբ հենքային նույնն է, թե նույնը չի։ Ասեք դրա մասին։ Ասեք նրա մասին արդյոք փուլային տարբերակը հիմա քննարկվում է հայկական կողմը, մասնակցում այդ քննարկման, թե ոչ։ Ասեք դրա մասին, երբ որ դուք ասում եք գիտակցված կամ ողջախոհ, հա, ողջամիտ զիջում, դուք ինչը ի նկատի ունեք, դա ներառում է իր մեջ տարածքները, որը Արցախի հանրապետության տարածքներն են, այսինքն հայկական երկրամասի տարածքներն են, թե չի ներառում։ Ասեք, երբ որ դուք ասում եք թափանցիկ եք, այդ թափանցիկությունը ո՞նց է արտահայտվում, երբ որ այս հարցերի պատասխանները 2 տարի շարունակ դուք չեք տալիս։ Մյուս հարցը, որ մենք բարձրացնում ենք որպես կուսակցություն, դա հետևյալն է՝ ճանաչումը եւ Արցախի հանրապետության տարածքային ամբողջականության պահպանումը։ Դա երկրորդ խնդիրն է, որը գերակա խնդիր է։ Դուք ասում եք, չի կարելի ազգային երիզներից ելնել հարցեր, ես համաձայն չեմ, որովհետև նորից, եթե դու հիմնավորված ես եւ հետեւողական ես, ապա կարելի է։ Եվ դուք Ադրբեջանի օրինակը հանրությունը մեզ ընկալել է։ Բայց դուք այս համատեքստում Ադրբեջանի օրինակը բերեցիք։ Ադրբեջանը լինելով շատ ավելի վատ դիրքերում սկզբնական, որտեղ պատերազմը պարտվել, հա, նավթը ունի, բայց պատերազմը պարտվել, եւ պատերազմ պարտվելու պարագայում անգամ նավթ, այսօր էլ նավթի գները գիտեք ընկնում է եւ այդ նավթի առավելությունն էլ է կամաց իջիկ դառնալը, բայց այնուամենայնիվ նա հետեւողական է եւ փաստորեն Ադրբեջանի ցանկություն եղած փաստաթուղթը այսօր սեղանի վրա է։
Ես հենց դա եմ ուզում ասել, փորձենք արդեն ամփոփել։ Տեսեք, մենք դարձի շրջանը սյուր, մենք վերադառնում ենք մի վիճակի, որը ազգովի մերժել ենք։ Ասում եմ ազգով ոչ միայն Հայաստանի Հանրապետություն, նաև Արցախ եւ Իսփյուրոս աշխարհի։ Փուլային տարբերակ։ Փաթեթայինն էլ չի ստացվում։ Տեսեք ինչ հետաքրքիր դինամիկա է։ Մենք մեր վերջին դիվանագիտական եւ եզրաբանության եւ հռետորաբանության մեջ ամենամեծ հաջողությունը որ ունեցանք Վիեննայում եւ Սանկտ Պետերբուրգում ամրագրված դրույթներն էին, որով եւ Ադրբեջան պարտավորվում էր ՀԱԿ մշտադիտորդների, այսպես քանակը ավելացնել եւ այլն եւ այլն։ Հիմա չունենք կարծեք ոչ մի բան, մի փոքր ընդամենը համեմատության համար ասեմ, վերջին 2 տարվա ընթացքում ՀԱԿ Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունները կամ կողմերի բացակայում է Հելսինկյան եզրափակիչ ակտի հայտնի 3 սկզբունքների, մասնավորապես ազգերի իրավահավասարության եւ ինքնորոշման իրավունքի դրույթը, ինչ է կատարվում եւ ինչ է լինելու։ Տեսեք, նաև շատ կարևոր բան է, այդ ինչ որ դուք ասացիք համաձայնվելով ձեր ասացի հետ, նաև ասեմ հետեւյալը, որ երբ որ մեր կողմը, հայկական կողմը, հայաստանյան կողմը խոսում է կարգավիճակի մասին, անգամ դա չի հստակեցնում։ Թե ինչ կարգավիճակի մասին է խոսքը։ Լղիմ թե Արցախի հանրապետություն, թե չգիտեմ էլ ինչ։ Այսինքն նույնիսկ դա չի հստակ։ Մենք ունենք հստակեցման անհրաժեշտություն։ Ավելին, մենք այսօր կանգնած ենք ահագնացող վտանգի առջև եւ այդ վտանգը կարող է ի վերջո բերի մենք հիբրիդային պատերազմի վիճակում ենք եւ այդ հիբրիդային պատերազմը կարող է գա եւ հասնի ակտիվ պատերազմական գործողությունների մենք պետքա դրան պատրաստվենք եւ խնդիրը հետեւյալն է այդ ամեն ինչը ի վիճակի լինելու համար մենք պետք է ունենանք համաձայնություն, ներքին համաձայնություն, ներհայկական համաձայնություն, ավելին ասեմ։ Դիմել եք վարչապետին։ Ազգային մենք այսօր մենք հիմա նույնպես ենք կրկնում, մենք այսօր հայտարարություն ենք արել, հերթական հայտարարությունն է ուղղված հայությանը, ուղղված մեր պետություններին, որտեղ մեր համար կարևորը պետականությունն է, հայկական պետականությունն է, երկու հայկական պետականությունները եւ կարծեք խուսափում է այդ, այսքան չի անդրադառնում։ Այդ արդեն իր խնդիրն է, բայց դա դարձել է մեր անմիջական խնդիրը, որովհետեւ իր խնդիրը, որտեղ նա վարչապետը, մեր անմիջական խնդիր, մեր համար անմիջական խնդիրներ առաջացնում։ Երբ որ նա խոսում է նրա մասին, որ բաժանարար գծեր, պետք է ինքնադատաստան անել կամ սպառնում է ինքնադատաստան, չասել, հա, Սամասուդ ասեց, բայց ինքնադատաստանով է սպառնում։ Ես եմ որ թույլ չեմ տալիս դա անել, չնայած այն ժամանակ թույլ չտվեցի, հիմա էլ թույլ չեմ տալիս, բայց էլի ուշ չի։ Եվ այդ պարագայում մենք ունենք լրջագույն դիմադրողականության անկում ներ հայկական եւ լրջագույն մարտունակության անկում ներ հայկական։ Մեր կոչը հետեւյալն է. կամ ազգային համաձայնության կառավարությունն է ձևավորում այսօր, որպեսզի ահագնացող վտանգներն Արցախից սկսած մինչև համաճարակ եւ ենթադրաբար համաշխարհային տնտեսական ճգնաժամ դիմակայենք կամ ժամանակներ նոր կառավարության ձևավորման։ Երկու խոսքով ամփոփում ենք Լավրովյան այս հնարքը ասեմ, թե հայտարարությունը ասեմ, ինչ հետևանք է ունենալու։ Առնվազն սա նոր քննարկում բացեց մեր հանրության մեջ, որտեղ Լավրովյան հնարքը թե ինչա կարևոր չի, եւ վերջում նա բացեց մեզ համար քննարկման հարթակ։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Հիշեցնեմ, որ ես զրուցում էի Արա Հակոբյանի հետ, նա ազգային օրակարգ կուսակցության խորհրդի նախագահն է։